Փաշնյան Նիկոլը եւ Արգոս նախար կոչեցալ Արադ Միրզյանը ասել են, որ իրենք ճանաչում են Արցախը Ադրբեջանի կազմում։ Այո թե ոչ։ Այո։ Հիմա կարդում են բոլոր խորագետ եւ ոչ խորագետ փորձագետներին հերթական անգամ։ Ամեն անգամ ես կարդալով ինչեւ ուղեղների մեջ մեխի նման մտնի։ 2020 թվականի նոյեմբերի 9-ի փաստաթուղթ, Եռակողմ հայտարարություն, կետ առաջին։ Հայտարարվում է Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում ամբողջական հրադադարի եւ բոլոր ռազմական գործողությունների դադարի մասին 2020 թվականի նոյեմբերի 10-ի Մոսկվայի ժամանակով ժամը 00:00-ից Ադրբեջանի Հանրապետությունը եւ Հայաստանի Հանրապետությունը այսուհետ կողմեր։ Հիմա կողմերը ովքեր են ցանկացած պայմանավորվածությամբ։ Հայաստանն ու Ադրբեջանը։ Պլանը մի քցեք Ռուսաստանի գրպանը։ Ուրեմն երբ որ Հայաստան-Ռուսաստան պայմանավորվում են, Ռուսաստանը չի կարող ասել, ես չես պայմանավորվում։ Ես պայմանավորվում։ Օրինակ, 3 Եռակողմ հայտարարություն ընդունվել, 1-ը Սոչիի հանդիպումից հետո, 4 փաստաթուղթ, որից է միտեղ նշված էր անցակետի մասին։ Չկար, չէ՞, փաստա, չէ՞։ Հիմա այդ անցակետի մասին ըստ ձեզ ովքեր պայմանավորվեցին։ Բուրկինա Ֆասոն ու ասենք Մոզամբիկը, թե Հայաստանն ու Ադրբեջանը։ Հիմա եթե Հայաստանն ու Ադրբեջանը իր այդ համաձայնությունը են տալիս անցակետ դնելու։ Իդեպ, որի վերաբերյալ Ջեյուն Բայրամովը Ադրբեջանի արտգործ նախարարը ամիսներ առաջ ասաց, հրապարակավ ասաց, սրանց բենից մի հատ ծպտուն չեղավ, ասաց, ես չես ասում։ Ոչ թե, Բայրամովը ասում է, մենք Հայաստանի հետ ունենք պայմանավորվածություն երկու կողմից ամենակս մեր տեղում անցակետ դնելու, անցակետ։ Իսկ ինչ անշակում անցակետ, որ Միջանցքը վերանում արդեն, անցակետը դա ծառայություններն են, անձնագրային, մաքսային եւ ԱՕՑ-ը։ Ասեց հայկական կողմը վերջին պայն հրաժարվեց։ Այդ տեղ գյուղի մոտակայքում երբ որ դրեցին։ Անցակետը դրեցին, ով պայմանավորվեց, Ադրբեջանն ու Հայաստանը, չէ՞։